ինչ կապ ունի Էթուինին Աշտիուզիի հետ։ Ուրարտական տերության հզոր գահակալ Մենուայի որդի Արգիշտի արքայի խորխորեան տարեգրության մի հատվածում հիշատակվում է Էթիունի երկրի, Արդինի քաղաքի, ինչպես նաև Աշտիուզիի առևանգման մասին։ Հայտնի է, որ Արարատի թագավորության կարևորագույն հոգևոր կենտրոններից մեկը ասորեստանցիներն անվանում էին Մուծածիր, իսկ Ուրարտուի արքաները՝ Արդինի։ Համաձայն այլ տեսակետների, խոսքը կարող էր գնալ ոչ թե Մուծածիրի, այլ Արարատյան դաշտում գտնվող որևէ սրբազան քաղաքի մասին։ Աշտիուզիի վերաբերյալ հետաքրքիր վարկած է առաջ քաշել հայտնի ուրարտագետ Գեորգի Մելիքիշվիլին, ով կարծում էր, որ Աշտիուզին կարող էր կապ ունենալ հայերեն Աստված բառի հետ։ Նախագծի գլխավոր գործընկեր Ակբաբանկ։